Բարի երեկո, հարգելի հայրենակիցներ, դուք դիտում եք օրդրատվականի հիմնական թողարկումը, տաղավարում Աշոտ Սարգսյանն է։ Նախագահի հանձնարարականով ստեղծվել է տարհանված բնակիչների բնակարանային հարցերով զբաղվող հանձնաժողով, որի գործառույթն է նոր բնակավայրերի կամ առկա բնակավայրերին կից տարածքներում նոր թաղամասերի հիմնումը։ Գլխավոր հատակագծի նախագծերի մշակման աշխատանքները իրականացնում է կադաստրի և պետական գույքի կառավարման կոմիտեն, որի նախագահն էլ ղեկավարում է նորաստեղծ հանձնաժողովը։ Նախագահի մոտ այսօր հրավիրված աշխատանքային խորհրդակցությունը նվիրված է Ասկերանի շրջանի Ակնախբյուր համայնքի համար նոր տարածքի ընտրությանը և նոր բնակավայրի հիմնադրմանը։ Նպատակն է հնարավորինս մեղմել տունուտեղ կորցրած մեր քաղաքացիների ցավը և նրանց համար ստեղծել պայմաններ ապրելու և արարելու համար, մինչև խնդրի վերջնական կարգավորումը։ Նախագահ Արայք Հարությունյանն այսօր ընդունել է Ադրբեջանի վերահսկողության տակ հայտնված Ասկերանի շրջանի Ակնախբյուր գյուղի ակտիվին և քննարկել գյուղի հետագա ճակատագրի հարցը։ Ես ուզում չում գաղթականի կյանքով ապրիք, փախստականի կյանքով դուք ապրիք, և ուզում չում տեղափոխվիք, ես ուզում երիտ հաց ստեղծելու հնարավորություններ լինի Ղարաբաղում, մնալու հնարավորություններ լինի Ղարաբաղում և նաև ձեր ցանկությունները հաշվի առնելու։ Հեռանկարը որոշակի անում է. Քարասնի համայնքի տարածքում ակնախբյուրցիների համար կառուցվելու է նոր թաղամաս, որոշման հետ մեծամասնությունը համամիտ է։ Կառուցվելու է մոտ 120 բնակելի տուն, և ասեմ, որ այդ տները Ռուսաստանի Դաշնության կողմից ներդրատվությամբ հատկացված տներն են լինելու, մոտավորապես 100 քառակուսի մետր մակերեսով, բոլոր հարմարություններով, ինքը նոր թաղամաս է լինելու Քրասնի գյուղին կից և օգտվելու է Քրասնի գյուղի ենթակառուցվածքներից՝ դպրոց, համայնքային կենտրոն, նոր լրիվությամբ և գազամատակարարմամբ, ջրամատակարարմամբ, գոյուղագծերով, արտաքին լուսավորությամբ շատ ժամանակակից թաղամաս է լինելու և նախատեսում է այս տարի ավարտենք այդ նոր թաղամասի կառուցման աշխատանքը և տրամադրենք Ակնախբյուր գյուղի բնակիչներին։ Առաջիկա շաբաթվա ընթացքում հատակագծի կազման աշխատանքները կավարտվեն և ակնախբյուրցիները հնարավորություն կունենան ընտրել իրենց բնակարանը։ Նախկին հարևանները ցանկության դեպքում կարող են կրկին հարևանություն անել։ Մինչև բնակարանների կառուցումը գարնանգալուն պես բնակիչները կարող են մշակել իրենց հողատարածքները։ Հենց առաջին հատակագծային աշխատանքներն ավարտելուց հետո ներկայացվելու է գյուղի համայնքի ղեկավարին և գյուղացիներ արդեն իրենք են ընտրելու, որ բնակարանն են ընտրում, որ բնակելի տունն են ընտրում, և հենց գարնան է սկսվելու, արդեն իրենք կսկսեն արդեն տանամեր ցողամասերի բաժանումից հետո, կսկսեն արդեն իրենց գյուղատեսական աշխատանքներ իրականացնել, մասնավորապես ծառերի տնկման աշխատանքները։ Թաղամասի կառուցման ընթացքում ժամանակավորապես կլուծվի նաև ակնախբյուրցի տղամարդկանց զբաղվածության հարցը։ Ցանկության դեպքում զուգահեռ կվերանորոգվեն նաև Քարասնի համայնքի ազատ տները և դրանք ևս կտրամադրվեն ակնախբյուրցիներին։ Գոհար Ռուստամյան, Հովիկ Արաքելյան, Տիգրան Պետրոսյան, օր։ Այսօր մի շարք լրատվամիջոցներում շրջանառվեց տեսանյութ և հոդված։ Լիսագոր գյուղի հատվածում հերթապահող զինվորներն անմարդկային պայմաններում են մնում, ահազանգում է զինծառայողի մայրը վերտառությամբ։ Այդ առիթով հայտարարություն է տարածել Արցախի պաշտպանության նախարարությունը։ Արցախի հանրապետության պաշտպանության նախարարությունը իրազեկում է, որ նշված հատվածում իրոք ուժեղ քամու հետևանքով առաջացել են որոշակի խնդիրներ, որից հետո անձնակազմը անմիջապես պատասպարվել է ժամանակավոր կացարաններում։ Ներկապահին համապատասխան քայլեր են ձեռնարկվել նարկվում զինծառայողների կենցաղային պայմանները լիարժեք կերպով ապահովելու ուղղությամբ, ասված է հաղորդագրության մեջ։ Ինչպես արդեն հայտնել ենք, նախագահ Արայք Հարությունյանը ռազմական դրության պայմանավորված փետրվարի 17-ին ստորագրել է հրամանագիր, մինչև 2022 թվականի մարտի 1-ը Արցախի Հանրապետության համայնքներում տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ չանցկացնելու վերաբերյալ։ Այդ թեմայի վերաբերյալ Facebook-յան էջում որոշ մանրամասներ է հրապարակել Հայկ Խանումյանը։ Ըստ այդմ, ընտրությունները հետաձգելու նախաձեռնողը եղել է տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունը։ Պատերազմական գործողությունների ընթացքում երկու համայնքի ղեկավար ղեկավարներ զոհվել են, մեկը մահացել, եւս 8 համայնքի ղեկավարների լիազորությունները վաղաժամկետ դադարեցվել են վերջինների սեփական դիմումների հիման վրա։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ նշված 11 համայնքներից 5-ը ժամանակավորապես գտնվում են Ադրբեջանի վերահսկողության տակ, իսկ այդ համայնքների բնակչությունը ներկայումս ստիպված բնակություն է հաստատել Արցախի եւ Հայաստանի տարբեր բնակավայրերում, արտահերտ ընտրություններ անցկացնելը տեխնիկապես անհնար է։ Արցախի հանրապետության տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների
կառուցվածքների նախարարության կողմից ակտիվ աշխատանքներ են տարվում տեղական ինքնակառավարման վերաբերյալ օրենսդրության փոփոխությունների կատարման ուղղությամբ։ Նշված գործընթացը հաջողությամբ ավարտին հասցնելուց հետո Արցախում կկազմակերպվեն թիմ ընտրություններ նոր օրենսդրությանը համապատասխան, գրել է Հայկ Խանոմյանը։ Հաջորդ նորությունը աշխատանքի սոցիալական և միգրացիայի նախարար Մանե Թանդիլյանի Facebook-յան էջից է։ Փետրվարի 25-ից մեկնարկում է արցախցիների սոցիալական աջակցության նոր ծրագիր, որի շրջանակներում Արցախի Հանրապետությունում հաշվառված կամ փաստացի բնակված մեր հայրենակիցները առաջիկա 4 ամիսների ընթացքում կստանան ուղիղ դրամական աջակցություն ամսական 68,000 դրամի չափով առցանց դիմում գրելու միջոցով։ Բացառություն կկազմեն 18-ից 63 տարեկան հաշմանդամության խումբ չունեցող տղամարդիկ, 63 տարին լրացած կենսաթոշակառուներն ու առաջին, երկրորդ և երրորդ խմբի հաշմանդամություն ունեցող անձիկ դիմում գրելու կարիք չեն ունենա։ Նրանք աջակցությունը կստանան իրենց կենսաթոշակի կամ նպաստի հետ այն եղանակով, ինչպես ստանում են կենսաթոշակը, նպաստը։ Դիմումները շահառուները կլրացնեն մեկ անգամ 4 ամսվա համար։ Եթե անձիկ արքավիճակի փոփոխություն լինի, տեղեկատվությունը ինքնաշխատ կերպով կարտացոլվի համակարգում, ներկայացնելով համապատասխան կարգավորումը։ Կանայք աջակցությունը կստանան անկախ աշխատելու, վարձու աշխատող լինելու հանգամանքից, գրել է Մանե Թանդիլյանը։ 3 աշխատանքային այցով Ռուսաստանում գտնվող Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արա Այվազյանը հանդիպել է Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովի հետ։ Ինչպես հայտնում են Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունից, զրուցակիցներն ընդգծել են Հայաստանի և Ռուսաստանի միջև դաշնակցային համագործակցության բարձր մակարդակն, ինչպես երկկողմ, այնպես էլ միջազգային կազմակերպությունների, տարածաշրջանային անվտանգության և ինտեգրացիոն ձևաչափերի շրջանակներում։ Կարևորվել է երկու երկրների քաղաքական գերատեսչությունների միջև ոլորտային խորհրդակցությունների անցկացումն ու տարբեր մակարդակներում ինտենսիվ երկխոսության պահպանումը։ Հայաստանի և Ռուսաստանի արտաքին քաղաքական գերատեսչությունների ղեկավարները հանգամանալից անդրադարձել են տարածաշրջանային անվտանգության և կայունության հարցերին։ Մտքեր են փոխանակվել նոյեմբերի 9-ի և դրանից բխող հունվարի 11-ի եռակողմ հայտարարությունների դրույթների կյանքի կոչման շուրջ։ Այդ կապակցությամբ հրատակ հասցեագրում պահանջ հումանիտար խնդիրների համատեքստում նախարար Այվազյանը շեշտել է ռազմագերիների և պատանդի կարգավիճակում պահվող անձանց հայրենադարձման կարևորությունը, նշելով, որ խնդրի արհեստական ձգձգումն Ադրբեջանի կողմից լուրջ խոչընդոտներ է ստեղծում եռակողմ հայտարարությունների կենսագործման ճանապարհին։ Հայաստանի Հանրապետության արտգործնախարարը բարձր է գնահատել Արցախում հումանիտար իրավիճակի բարելավման ուղղությամբ ռուսական կողմի ջանքերը։ Հանդիպման օրակարգում էին նաև Լեռնային Ղարաբաղի խաղաղ կարգավորման գործընթացի վերսկսմանն առնչվող հարցեր։ Երկուստեք ընդգծվել է կարգավորման առանցքային հարցերի հասցեագրումը ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում Հայաստանի Հանրապետության դեսպան Վարուժան Ներսեսյանը նամակ է հղել ԱՄՆ կոնգրեսի ներկայացուցիչների պալատի անդամներին, ներկայացնելով պատերազմից հետո Արցախում առկա հումանիտար ճգնաժամն ու դրա հետևանքները։ Ադրբեջանական հարձակումների հետևանքներով 90,000 բնիկ հայեր ստիպված են եղել հեռանալ իրենց պատմական հայրենիքից։ Առանց չափազանցության սա այս տարածաշրջանում տասնամյակների ընթացքում տեղի ունեցած ամենասարսափելի էթնիկ զտումն է Ադրբեջանի կողմից, գրել է ԱՄՆ-ում Հայաստանի դեսպանը։ Նա ընդգծել է, որ այս լայնածավալ պատերազմն աննախադեպ էր, քանի որ Հայաստանն ու Արցախն արճակատվել են Ադրբեջանի, Թուրքիայի և վարձկանների հավաքական ուժին։ Միայն Արցախի հարցի ժողովրդավարական ինքնորոշման իրավունքի վրա հիմնված քաղաքական և բանակցային կարգավորումը կարող է տևական խաղաղություն և հաշտություն ապահովել հարավային Կովկասի տարածաշրջանում, գրել է Վարուժան Ներսեսյանը։ Նրա խոսքով այս ամենին հասնելու համար անհրաժեշտություն կա թարմացնելու միջազգային մեխանիզմը ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության գործունեությունը, որի համանախագահներն են ԱՄՆ-ն, Ֆրանսիան և Ռուսաստանը։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան այսօրվա ճեպազրույցի ժամանակ հայտարարել է, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում տիրող իրավիճակը վերջին օրերի ընթացքում կայուն է եղել։ Հրադադարի ռեժիմի խախտումներ չեն արձանագրվել։ Ռուսական խաղապահ զորակազմի զինծառայողները վերահսկողություն են իրականացնում 27 դիտակետում, շարունակում են տեղանքը մաքրել պայթունավտանգ առարկաներից և ապահովում են փախստականների վերադարձի անվտանգությունը, ասել են նա։ Զախարովան նշել է,
է, որ Հայաստանի, Ռուսաստանի ու Ադրբեջանի ղեկավարների 2020 թվականի նոյեմբերի 9-ի և 2021 թվականի հունվարի 11-ի հայտարարության կատարումը քննարկվել է փետրվարի 17-ին Ռուսաստանի Դաշնության նախագահի և Հայաստանի վարչապետի, ինչպես նաև Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարի, հայ և ադրբեջանցի գործընկերների հետ բանակցությունների ընթացքում։ Աշխատանքը շարունակվում է նաև փորձագիտական խմբի շրջանակում երեք պետությունների փոխվարչապետների համատեղ նախագահությամբ, հիշեցրել է Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ Ադրբեջանի վերահսկողության տակ հայտնված Արցախի տարածքներում շարունակվում են վանդալիզմի դեպքերը։ Infoteka 24 պորտալը նշում է, որ միջազգային կառույցներն ու քաղաքական գործիչները, այդ թվում Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության ներկայացուցիչ Մարիա Զախարովան, դատապարտել են Արցախում ադրբեջանցիների վանդալիզմի գործողությունները, սակայն ոչ մի գործողություն չի հետևել խոսքերին։ Հայրենական մեծ պատերազմի հերոսների հիշատակը հավերժացնող հուշահամալիրը պատահական չէր ընտրված վայրենիների կողմից։ Այսօր Ադրբեջանում տեղի է ունենում ֆաշիստական գաղափարախոսության վերածնունդ, նշում է Infoteka 24 պորտալը։ Անբարենպաստ եղանակի պատճառով Արցախի փրկարարական ջոկատներն այսօր որոնողական աշխատանքներ չեն իրականացրել, տեղեկացնում են ներքին գործերի նախարարության արտակարգ իրավիճակների պետական ծառայությունից։ Հրադադարից հետո Արցախի վերահսկողությունից դուրս գտնվող բոլոր բնակավայրերում և դիրքային հատվածներում փրկարարներն իրականացրել և շարունակում են կատարել փրկարար որոնողական աշխատանքներ։ Անցած ամիսների ընթացքում որոնումները մի քանի անգամ դադարեցվել են հրադադարի ռեժիմի խախտման, ադրբեջանական կողմում տեղի ունեցած պայթունի և եղանակների պատճառով։ 2020 թվականի նոյեմբերի 13-ից առ այսօր որոնումների ընթացքում հայտնաբերված և ադրբեջանցիների կողմից հայկական կողմին փոխանցված աճումների ընդհանուր թիվը 1485 է։ Լեզվի մասին օրենքում ազգային ժողովի պատգամավորների նախաձեռնած փոփոխությունները, ըստ որոնց Արցախում պաշտոնական լեզու կարող է դառնալ նաև ռուսերենը, հասարակության մեջ միանշանակ չեն ընդունվել։ Նախագծի համահեղինակները վստահեցնում են, որ նորությունը ռուսերեն չիմացողների համար բարդություններ չի առաջացնի։ Ոչ միայն պետական լեզուն է մնում հայերենը, այլև պաշտոնական փաստաթղթերը կշարունակեն մնալ հայերեն։ Եթե նախաձեռնությունը հավանության արժանանա, Արցախը երկու պաշտոնական լեզու կունենա՝ հայերենն ու ռուսերենը։ Լեզվի տեսչության պատասխանատուն վստահեցնում է, որ օրենքի նախագծի ընդունումը որևէ վտանգ չի ներկայացնում հայերենի համար։ Պաշտոնական լեզուն մնալու է հայերենը, պարզապես պետական գրությունը կարող է լինել նաև ռուսերեն։ Պետական լեզուն եղել և մնում է հայերենը։ Իսկ այս նախագծով ոչ թե ռուսերենն է դառնում պաշտոնական, այլ պաշտոնական հայերենի հետ կարող է գործածվել նաև ռուսերենը և ընդգծված է ըստ անհրաժեշտության։ Արտակ Ղուլյանի խոսքով ռուսերենին պաշտոնական լեզվի կարգավիճակ տալը դպրոցներում հայոց լեզվի դիրքերը չի թուլացնի։ Ռուսաց լեզվի դասաժամերը չեն ավելանա, ռուսական թեքումով դպրոցները ևս։ Պետական լեզու ասելով առաջնորդին հասկանում ենք, ինչ լեզվով է գրված սահմանադրությունը։ Մեր սահմանադրությունը գրված է հայերեն, գրական հայերեն։ Եվ ըստ այդմ էլ բոլոր օրենքները պետք է գրվեն հայերեն։ Եթե օրենքները գրվում են հայերեն, հետևաբար ուսուցումն էլ տարվելու է հայերեն։ Այսինքն բոլոր ոլորտներում, և տնտեսական, քաղաքական, մշակութային, սոցիալական, ոչ թե գերակայելու է կամ գերիշխելու է, այլ լինելու է մեկ լեզու, որն է գրական հայերենը։ Արդյոք ընդդիմադիր արդարություն կուսակցության պատգամավոր Մետաքսե Հակոբյանը սկսել է համագործակցել իշխանության հետ, համատեղ հեղինակելով լեզվի մասին օրենքում փոփոխությունների նախագիծը։ Չենք համագործակցում և չենք էլ համագործակցելու։ Ես ներկայացել եմ նաև մեր խմբակցության դիրքորոշումը, որ կարծես այս նախադասությամբ մենք հավասարեցնում ենք ռուսերենը և հայերենը, ինչը ըստիս անթույլատրելի է։ Պիտի լինի ձևակերպումն այնպես, որ մենք կարողանանք օգտագործենք, կիրառենք առանց ստորադասելու կամ հավասարեցնելու։ Մետաքսե Հակոբյանն ասում է, որ նախագծի վերաբերյալ իր առաջարկի չընդունման դեպքում պատգամավորը հրաժարվելու է նախագծի համահեղինակ լինելուց։ Առաջարկել եմ կատարել փոփոխություն նոր խմբագրությամբ, թողնելով ներկայիս օրենքում հոդված 1-ի մաս երկրորդում հետևյալ խմբագրությունը, որ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտոնական լեզուն գրական հայերենն է, այնուհետև շարունակել, լրացնել, որ կարող է գրական հայերենի հետ մեկտեղ օգտագործվել նաև ռուսերենը։ Արդարություն կուսակցության պատգամավորն ասում է, որ օրենքի մեջ փոփոխությունները վտանգ չեն պարունակում իրենց մեջ, դա ընդամենը ժամանակի պահանջ է։
Պաշտոնականի մասին է խոսքը, մենք երբ որ փորձում ենք ռուսական կողմի հետ շփվել, ըստ օրենքի պիտի գրենք հայերեն եւ այնուհետեւ կատարվի թարգմանություն։ Դուրս է գալիս, որ մենք արհեստական խոչընդոտ ենք ստեղծում շփման առումով, իսկ շփումը հասկանալի է, որ շատ է լինելու եւ գրություններն էլ բազմապիսի եւ բազմաթիվ են լինելու։ Այդ առումով սա կհեշտացնի պաշտոնական շփումները։ Լեզվի մասին օրենքում փոփոխությունների նախագիծը դեռ քննարկման փուլում են։ Առջևում հանրային քննարկումներն են։ Դիանա Սարգսյան, Տիգրան Սարգսյան, օր։ Ակտիվ քննարկումների արժանացած մեկ այլ թեմայի մասին՝ մարտի 5-ին Արցախում Արջուրդի են ներկայացվելու պետական սեփականություն հանդիսացող թանկարժեք ավտոմեքենաներ։ Պետական մարմինների եւ ընկերությունների սեփականությունը հանդիսացող մարդատար ավտոմեքենաների Արջուրդի վերաբերյալ հայտարարությամբ է հանդես եկել կադաստրի եւ պետական գույքի կառավարման կոմիտեն։ Արջուրդի ներկայացվող ավտոմեքենաների մեկնարկային գներն ըստ տարեթվի ու մակնիշի տատանվում են 11 միլիոն 700 000-ից մինչեւ 25 միլիոն 200 1000 դրամի միջակայքում։ Բարձր դասի պետական ծառայողական ավտոմեքենաների պարկը զգալիորեն կրճատելու որոշումը կայացրել է կառավարությունը։ Օտարման եղանակ ընտրվեց դասական Աճուրդը որպես թափանցիկություն ապահովող լավագույն միջոց։ Աճուրդին կներկայացվեն թվով 9 2011-ից 2018 թվականների արտադրության Toyota Land Cruiser մագնիշի ավտոմեքենաներ, որից Toyota Land Cruiser 150 մագնիշի մեքենաները թվով 5-ն են, իսկ 4-ն էլ Toyota Land Cruiser 200 մագնիշի ավտոմեքենաներ։ Աճուրդի ներկայացվող ավտոմեքենաների մեկնարկային գներն ըստ տարեթվի ու մագնիշի տատանվում են 11 700 000-ից մինչև 25 200 000 դրամի միջակայքում։ Աճուրդի ստացված գումարն ուղղվելու է պետական բյուջե։ Բոլոր 9 ավտոմեքենաների ընդհանուր արժեքը 150 միլիոն դրամ է։ Դրանք գնահատվել են շուկայական մեթոդով, որը սահմանված է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության կառավարության 2011 թվականի հոկտեմբերի 25-ի համար 786 N որոշմամբ։ Հենց գնահատված արժեքներն էլ կհանդիսանան լոտերի մեկնարկային գինը։ Աճուրդի անցկացման վերաբերյալ կառավարության որոշումն ուժի մեջ մտնելու պահից կադաստրի և պետական գույքի կառավարման կոմիտեն իրականացնում է աճուրդի նախապատրաստական աշխատանքներ, որը նախատեսում են ավարտին հասնել մարտի 4-ին։ Աճուրդը կկայանա հենց հաջորդ օրը, մարտի 5-ին, ժամը 11:00-ին կառավարության գլխավոր մասնաշենքում։ Կարող են մասնակցել բոլոր այն անձինք, ովքեր օրենքով սահմանված կարգով կստանան մասնակցի վկայական։ Նշված գործընթացի մանրամասներին ծանոթանալու համար ցանկացող բոլոր անձին կարան դիմեն Արցախի Հանրապետության կադաստրի և պետական գույքի կառավարման կոմիտե։ Աճուրդի է ներկայացվելու նախագահի աշխատակազմին, ազգային ժողովի աշխատակազմին, կառավարության գործերի կառավարչությանը, ներքին գործերի նախարարությանը, դատախազությանը և ջրային տնտեսությանը պատկանող բարձր դասի մարդատար ավտոմեքենաները։ Գենադի Երեմյան, Հովիկ Արաքելյան, օր։ Մեկ լուր ոստիկանությունից այսօր Մարտակերտ քաղաքի բնակիչ 1975 թվականի ծնված ԱԲ-ն հաղորդել է ոստիկանության Մարտակերտի շրջանային բաժին այն մասին, որ իրեն վստահված Մարտակերտ քաղաքի Գալստյան փողոցում գտնվող տներից մեկի բակում հայտնաբերել է Մարտակերտ քաղաքի բնակիչ 1982 թվականին ծնված ՀՍ-ի դին ծակած կտրած վերքերով։ Ձեռնարկված միջոցառումների արդյունքում պարզվել է, որ փետրվարի 17-ին ժամը 20:00-ի սահմաններում տանը վիճաբանություն է առաջացել ՀՍ-ի և Մարտակերտ քաղաքի բնակիչ 1984 թվականին ծնված ԷԳ-ի միջև, որի ընթացքում վերջինս խոհանոցային դանակով մի քանի անգամ հարվածել է ՀՍ-ի որովայնին ու թողել հեռացել, ինչի արդյունքում վերջինս մահացել է։ Նշանակվել է դիակի դատաբժշկական փորձաքննություն, ստուգմամբ զբաղվում է Արցախի Հանրապետության քնչական կոմիտեն։ Քրեական գործ է հարուցվել եւ ոստիկան է ձերբակալվել քաղաքացու նկատմամբ բռնություն գործադրելու դեպքի արդիվ, այդ մասին հայտնում են գլխավոր դատախազությունից։ Փետրվարի 12-ին Մարտակերտի շրջանի Դրմբոն համայնքի բնակիչը Արցախի մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմին տեղեկություններ էր փոխանցել ոստիկանության ծառայողների կողմից իր նկատմամբ բռնություն գործադրելու դեպքի վերաբերյալ։ Արցախի մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակից 2021 թվականի փետրվարի 13-ին Հանրապետության գլխավոր դատախազությունը ներկայացվել դիմումատուի
բողոքը, հաղորդման շուրջ կատարված ուսումնասիրության արդյունքները, բողոքաբերի ներկայացրած դեպքի հանգամանքները պարզելու համար։ Ներկայացված հաղորդման հիման վրա Արցախի Հանրապետության գլխավոր դատախազության հատուկ քննչական բաժնում փետրվարի 15-ին հարուցվել է քրեական գործ Արցախի Հանրապետության քրեական օրենսգրքի 323-րդ հոդվածի 2-րդ մասով նախատեսված հանցագործության հատկանիշներով։ Հանցագործության մասին հաղորդած քաղաքացին ճանաչվել է տուժող և հարցաքննվել։ Նույն օրը նշանակվել է դատաբժշկական փորձաքննություն և ոստիկանության 2 ծառայողի տրվել է կասկածյալի կարգավիճակ, որոնցից մեկը ձերբակալվել է, մանրամասնում են Արցախի գլխավոր դատախազությունից։ Ռազմական գործողությունների հետևանքով Մարտունու Վլադիկ Խաչատրյանի անվան արհեստագործական ուսումնարանը մեծ վնասներ է կրել։ Թիրախավորվել է ինչպես կրթօջախի շենքը, այնպես էլ ավտոբուսները, որոնցով սաները գյուղերից գալիս էին դասի։ Վերադառնալով բնականոն ռիթմին, ուսումնարանում փորձում են վերացնել պատերազմի հետքերը, որ կրկին որակյալ մասնագետներ պատրաստեն։ Մարտունու արհեստագործական ուսումնարանում վերացնում են պատերազմի հետքերը, փոխել են վթարված տանիքը, որ գործնական պարապմունքները չտուժեն։ Վաղուց հիմնանորոգման սպասող կրթօջախում հիմա դասասենյակների խնդիր ունեն։ Տանիքների մի մասը մենք մեր միջոցներով կարողացել ենք վերականգնել, բայց հիմնական մեծամասնությունը շատ անմխտար վիճակում էր գտնվում։ Շենքի անմխիթար վիճակը որակյալ ուսման լավագույն միջավայրը չի ապահովում, նկատում է ուսումնական մասի պատասխանատուն, պետք են նյութատեխնիկական պարագաներ, նաև մարզադահլիճ որջ ունեն։ Մենք ունենք մի շարք առարկաներ, թեկուզ վերցնենք ֆիզկուլտուրայի մասը, որ չունենք համապատասխան մարզադահլիճը, և մենք լիովին չենք կարողանում համապատասխան թեմային ծրագրին մենք անցկացնենք դասապրոցեսը, բայց յուրաքանչյուր հարմար պահ, հարմար տեղ օգտագործում ենք, որպեսզի մենք կարողանանք երեխային ֆիզիկական կրթության մասով մատուցենք այն, ինչ որ առաջնային է։ Պատերազմի ժամանակ թիրախավորվել են ուսումնարանի ավտոբուսները, ավելի կոնկրետ դրանք եղել են արկակոցված մասնաշենքում։ Այսօր սաների մի մասը գյուղերից դասի ներկայանալ չի կարող, այս պահին սա կրթօջախի համար մեկ խնդիրն է։ Ուսումնարանում գործում է 3 ավտոբուս, մեկը նոր շենի ուղղությամբ էր գնում, մեկը միջև Ճարտար, մեկը միջև Կարմիր շուկա։ Ճանապարհով իր հետ ծովատեղ, Կարմիր շուկա, Թաղավարտ, Մաշկալաշեն, այդ գյուղարանքներից որտեղ որ սովորող աշակերտներ կան, ընգրկվում է և գալիս։ 46 սովորող հիմի տրանսպորտի հետ կապված չեն կարողանում հաճախել։ Ուսումնարանի 13 խմբում հմտանում են 6 մասնագիտությամբ՝ ավտովարորդ, տրակտորիստ, դերձակ, վարսավիր, երակցող և խոհարար։ Մանկավարժները վստահեցնում են, իրենց շրջանավարտներն աշխատաշուկայում մեծ պահանջարկ են վայելում։ Մեր երիտասարդ կադրերը ընդգրկված են, այդ կոնկրետ ունենք տրակտորիստներ, մենք հետաքրքրվել ենք, ունենք իրոք տրակտորիստներ, որոնք աշխատում են։ Հետո բացի դրանից մեր շրջանավարտները նաև, երբ ուրեմն ժամկետային ծառայության են անցնում մեր բանակում, նրանք այդտեղ ծառայում են որպես մեխանիզատոր, օգտագործում են իրենց մասնագիտությունը որպես մեխանիզատոր, որպես տանկիստ։ Ոչ թե միջակ բուհն ավարտած, այլ որակյալ արհեստավոր։ Մարտունու ուսումնարանում այս սկզբունքով են մոտենում գործին, նախատեսում են նոր ուսումնականում ավելացնել այգեգործական և շինարարական բաժինները։ Այսօր մենք պետք է այնպիսի հնարավորություն ստեղծենք, որ բուհում սովորեն այնպիսի երեխաներ, այնպիսի աշակերտներ, որոնք ունեն անհրաժեշտ գիտելիքները բուհ ընդունվելու համար, և սա մասսայական բնույթ չկրի։ Սա մեծ խնդիր է միջին մասնագիտական հաստատությունների համար, որովհետև աշակերտների մի մասը, եթե նախընտրում են լինել վատ մասնագետ, բայց բարձրագույն ավարտած դիպլոմով, այլ ոչ թե նախընտրեն լավ մասնագետ լինել ու միջին մասնագիտական կրթությամբ, սա բավականին մեծ խնդիր է։ Մարտունու արհեստագործական ուսումնարանը գործում է 1973 թվականից։ 44-օրյա պատերազմում զոհվել է կրթօջախի շրջանավարտներից Նելսոն Պետրոսյանը, վերակառուցվող դասասենյակը նրա անունն է կրելու։ Նարեկ Սահակյան, Արտված Գրիգորյան, Օր։ Արցախի կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը պատրաստ է մի շարք ծրագրեր իրագործել, որոնք բխում են պատերազմական իրողություններից։ Նոր արարական ծրագրերը արտացոլված չեն պետական բյուջեում, քանի որ դրանք տարվա ընթացքում կյանքի են կոչվելու հովանավորչական միջոցներով։ Սպասվող ծրագրերի մասին որոշման հրամասներ գաղտնազերծել է Լուսինե Ղարախանյանը։ Ծրագրերի ընդհանուր արժեքը մոտ 800 միլիոն դրամ է։ Նախարարի խոսքով առաջին ծրագիրը IT ոլորտից է։ Ստեղծվելու են տեխնոպարկեր գյուղական համայնքներում։
Հովանավորչական միջոցներով իրականացվելու է դպրոցների անվտանգության ապահովման հարցը։ Խոսքը մեծ գումարների մասին է։ Խոսքը հանրակրթական դպրոցներում անվտանգության համակարգերի ներդրման մասին է։ Սա եւս չի արտացոլվել պետական բյուջեին, որովհետեւ կրկին իրականացվում է հովանավորչական միջոցներով։ Նոր ուսումնականից մեկնարկելու է պիլոտային ծրագիր, որը կաշխուժացնի կրթության համակարգը։ Ներդրվելու է երկարօրյա ուսուցումը։ Երկարօրյա պարապմունքները գործելու են նախ խոշոր համայնքներում։ Մարտի 1-ից մատուցվելու է հոգեբանական վերականգնողական ծառայություն։ Ծրագրի շահառուները լինելու են մեր նախադպրոցահասակ և դպրոցահասակ երեխաները։ Ծրագիրը լինելու է շարունակական և ընդգրկելու ենք հաջորդ էտապում հանրակրթական դպրոցի ուսուցիչներն ու նախադպրոցական հաստատությունների դասյարակները։ Լուսինե Ղարախանյանը նաև անդրադարձել է վերջերս մամուլում շրջանառված մի հոդվածի, որը վերաբերում է Աղավնու համայնքի դպրոցին, ուր հաճախում է 17 աշակերտ։ Ըստ հոդվածի, իշխանությունները կուլիսային աշխատանքներ են տանում դպրոցը փակելու ուղղությամբ։ Նախարարը լուրը ապատեղեկատվություն է որակում։ Նրա խոսքով դպրոցը համայնքի կենսունակ պահող հիմնական միջավայրն է և հենց այդ գաղափարով էլ աշխատել են տնօրինության հետ։ Աղավնուն իրականում հենց սկզբից նախարարության քաղաքականությունն էր և ընդհանրապես մեր երկրի քաղաքականությունը, և ինչ հարցով Աղավնոյի դպրոցի տնօրենը դիմել է, բոլոր մեր առջև դրված հարցերը լուծվել են սպառիչ ձևով։ Լուսինե Ղարախանյանն ասում է, խնդիրը շատ զգայուն է և կապված միայն ուսուցիչների վերադարձի հետ։ Ոմանք չեն ուզում վերադառնալ, փոխարենը կան ուսուցիչներ, որոնք ցանկություն ունեն աշխատել Աղավնոյի դպրոցում։ Նախարարությունը պատրաստ է ընդառաջել նրանց։ Մենք գնալու ենք նրան, որ բոլոր այն ուսուցիչները, ովքեր չեն վերադառնում, փոխարինեն նորերով, որպեսզի չխախտվի մեր Աղավնոյի դպրոցականների կրթության իրավունքը։ Գոհար Ռուստամյան, Մերուժան Հարապետյան, օր։ Կորոնավիրուսի մասին։ Փետրվարի 17-ին կատարվել է 36 թեստավորում, որի արդյունքում հաստատվել է կորոնավիրուսային հիվանդությամբ 4 նոր դեպք։ Վարակակիրները նախկինում հաստատված օջախների կոնտակտավորներ են։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին ստացոնար բուժում է ստանում 1 վարակակիր, իսկ թեթև ձևերը ամբուլատոր բուժում են ստանում տնային պայմաններում։ Այդ մասին հայտնում են Արցախի Հանրապետության առողջապահության նախարարությունից։ Արցախում 2021 թվականին կորոնավիրուսի լաբորատոր հայտնաբերման նպատակով իրականացվել է 2873 քաղաքացու հետազոտություն, որից 499-ի մոտ արձանագրվել է դրական թեստի պատասխան։ Արցախի Հանրապետությունում ընդհանուր առմամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 2383 դեպք, կատարվել է 20321 թեստավորում։ Եղանակի տեսությունից առաջ ճանապարհների մասին։ Արցախում ավտոճանապարհները հիմնականում անցանելի են։ Դեպի Հայաստանի Հանրապետություն Շուշի Բերձոր ճանապարհի Լիսագոր հատվածում առավոտյան առկա էր մերկասառույց։ Այս պահին շինարարական կազմակերպությունները աղցանման աշխատանքներ են իրականացնում բոլոր այն տեղամասերում, որտեղ կա անցանելիության խնդիր։ Հայաստանի Հանրապետության տարածքում կան փակ ավտոճանապարհներ, փակ են Բերդ Ճամբարակ ավտոճանապարհը, Վարդենյանց Լեռնանցքը, Սարավան Զանգեր հատվածում և Արարատ մարզում տեղում է ձյուն։ Արցախի Հանրապետության ներքին գործերի նախարարությունը հորդորում է բոլոր վարորդներին երթևեկությունը կազմակերպել բացառապես ձմեռային անվադողերով։ Ստեփան Ծմիդալլարս ավտոճանապարհը փակ է բոլոր տիպի տրանսպորտային միջոցների համար։ Արտակարգ իրավիճակների նախարարության փոխանցմամբ ռուսական կողմում կուտակված է 530 բեռնատար ավտոմեքենա։ Արգելի հեռուստադիտողներ, այսօրվա համար նախատեսել էինք այսքանը։ Դուք դիտում էիք օրլրատվականի հիմնական թողարկումը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մնացեք խաղաղությամբ։